հարգելի գործընկերներ, որևէ մեկը կասկածի տակ չի դնում, որ կենսաթոշակը դա անձի սեփականությունն է եւ շատ լավ քաջատեղյակ ենք ՍԴ-ի որոշմանը եւ նաեւ մտահոգ ենք, որպեսզի այո կենսաթոշակային համակարգում լինեն ավելի օպտիմալ լուծումներ եւ շատ ավելի այսպես կենսաթոշակառուների շահերից չփորձենք խոսել, եթե մեր հանձնաժողովը տվել է բացասական եզրակացություն, մենք ունեցել ենք շատ բովանդակալից մասնագիտական քննարկում, բայց նաեւ տեղում առաջարկել է նախագծի հեղինակին 15 տարին լիազորագրի փոխարինել 3 տարով, տեղում ընդունվել է առաջարկը, բայց միայն դրա շուրջ քննարկում անել եւ հաստատել նշանակում էր կապը կորցնել մյուս հոդվածների հետ։ Այո, խնդիրը կա, պետք է լուծել, բայց այս նախագծով այդ հարցերը չեն կարգավորվում, ռիսկերն ավելի ավելանում են։ Շնորհակալություն։